perché mi virava ora, c'è, mi virava. Ես երևի մեկի բանն ա, որ չէ, այդպես էս ինչ ա, այդ կարող ուղևորի ա, բա տենում ես, ասում ա ուղևորի նա է, ես սարը, մոնս խառնված, խառնված իրար, հա, Մաշտոցի փողոցտայում բախվել են թիվ 18 և թիվ 1 երթուղին սպասարկող ավտոբուսները։ Մեկ հոգի մարմնական վնասվածներով տեղափոխվել է հիվանդանոց։ Այս պահին պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի պարեկները սահմանազատել են տարածքը և սպասում են քննիչների ժամանմանը։